Ասեք ինչու եք սատարում Հայաստան դաշինքին եւ ինչ հույսեր եք կապում Հայաստան դաշինքի քաղաքական թիմի հետ։ Այդ հարցը ես ճիշտ ասած զարմանում եմ, որ այդ հարցը տալիս են, ում հետ բան կապեմ։ Այդ խեղկատակի ես զարմանում եմ, որ այսքան մասսան գնում է եւ տեսնելով, որ նա ստախոս կներեք այս բառը, որ պետք է օգտագործեմ մուտիլովչիկ բառը։ Դա եւ դավաճանությունը իր հերթին։ Նա եկած օրվանից խափում է եւ անընդհատ ասում եւ հետո հակառակն է ասում։ Անում գցում է ուրիշի վրա։ Թշնամացրեց եկած օրվանից արցախցիների հետ, Ռուսաստանի հետ։ Թշնամացր ընտանիքի անդամներին, հարազատ բարեկամներին, բոլորը թշնամի են։ Ես դուրս եմ գալիս, չեմ ուզում որևէ մեկի երեսը տեսնեմ։ Քոչարյանը շատ լուրջ, խելոք, գրագետ, խելացի մարդ է։ Եվ նրա ասածները ես հավատում եմ նրան, եւ նրա ժամանակել եմ, բոլորի ժամանակ աշխատել եմ, ես տեսել եմ։ Ով է։ Եվ այսքան չի կարելի ուրանալ մարդու արածը։ Քոչարյան եւ Սամվել Կարապետյան։ Հիմա երկու ուժ կա, որ պետք է անցնեն, որ այդ խեղ կատակին տապալեն։ Մնացածը գոնե չմիջամտեն, գոնե ձայները չփոշիանան։ Իր արածները տեսել ենք, գնահատել ենք, մինչև այսօր է գնահատում ենք։ Հաղթանակով դուրս ենք եկել, նորից պարտվել, հիմա ուզում ենք նորից հաղթանակներ կրենք։ Պարոն Ռոբերտ Քոչարյանին, որովհետև ինքը 10 տարվա մեջ միշտ խաղություն էր բերում, մի հատ գրակոց չկար դրա համար։ Ու վստահ եմ, որ ինքը ընտրվե ու խաղությունը կշարունակվի։ Ես չգիտեմ պատմության մեջ, որ պարտված նախաբանը, ղեկավարը նորից ինքը ստանձնի բանը ղեկավարություն։ Ինքը այսպես թե այնպես դարել է կամակատար արդեն։ Նոր ուժապետ, նոր մարդապետ, նոր բանակցողապետ, որը ասենք, այսպես ասած, կսկսի հաշվի առնելով ժողովրդի տրամադրությունները, իր թիկունքում ունենալով ժողովուրդ բանակցի նորովի։ Ուղղակի սա է, որ մենք պետք է, չգիտեմ, ժողովուրդը այլ ուժի ընտրի։ Բայց հարցումներն էլ ցույց են տալիս, որ մոտորապես 3-4 ուժ է հաղթահարում այդ շեմը։ Չգիտեմ, ինչքանով է դա ճիշտ, ամենայն դեպս այդ ուժերն են, այդ 3 հայտնի ուժերն են, որ գոնե նրանցից մեկը կամ նրանք կոալիցիոն, ինչպես Գյումրի երկրորդ եղավ, այդ տարբերակով կարողանան իշխանությունը վերցնել։ Այսինքն երկում տեղի ունենա իշխանափոխություն, որը անհրաժեշտություն է եւ բխում է մեր ժողովրդի շահերից, որտեղ մենք շատ ծանր վիճակում ենք գտնվում, ես էլ չեմ ասում ինչ կարող է պատահի, հետընտրական զարգացումներն են, գումարած դրան, ասենք, Ռուսաստանի հետ հարաբերություններն են, որ մենք տեսնում ենք ինչա կատարվում, ես չգիտեմ, այս ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը էներգակիրների մասով, տնտեսության մասով, ապրանքաշրջանառության մասով ինչ է լինելու։ Լավ, այս ոնց ենք մենք կոպեսած։ Ես ինձ այս մտահոգություններն ա բերել այստեղ եւ եղածների մեջ իմ տեխնացուն Ռոբերտ Քոչարյանն է։ Ես ուրիշ տեխնացու չեմ տեսնում։ Պետության ղեկավարը պետք է օժտված լինի շատ որակներով։ Այսօրվա ղեկավարը այդ որակներից զուրկ է։ Ոչ կրթություն ունի, ոչ բնավորության համապատասխան որակներ ունի, ոչ հայրենասիրություն ունի, վախկոտ, պարտվող, զիջող մարդ է։ Դրա համար մենք ցանկանայինք, որ լինի փոփոխություն, իշխանափոխություն։ Ես Սամվել Կարապետյանը եւ Ռոբերտ Քոչարյանը ունեն եւ կառավարման փորձ, եւ ծառայություններ հայրենիքի հանդեպ, եւ բացի այդ համապատասխան կամք եւ շատ ու շատ դրական որակներ եւ մենք մեծ հույսեր ենք կապում դրանց հետ։ Այսինքն ժողովրդից է կախված։ Եթե մեր ժողովուրդը նորից վերընտրեց այս իշխանությանը, ուրեմն արժանի է այդ ճակատագրին։ Կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանից լավ ղեկավար մենք չենք կարող ունենալ։ Մենակ Հայաստան դաշինքի մեծ հույսեր կա, այսինքն 3 հետ միասին մենակ չի կարա։ Ես ուզում եմ, որ փոխվի։ Փաշինյանը վաշևերանա։ Ինչի լավ չի աշխատում։ Խիլավ աշխատում։ Լավ աշխատում, լավ հողեր է տալիս, լավ կոտորում է, լավ քվուրներ է տալիս, լավ ուտում է, պերաշկի բան ուտում է։ Էդ է իրան աշխատանքը։ Որ Փաշինյանը մնա մի 10 տարի հետո Թուրք կլինի այստեղ։ Ինչ պիտի լինի։ Այդ 300,000 թուրք որ բերել, նրանք էլ կռիսի նման աճում են։ 10 տարում կդառնան հավասար 3 միլիոն հավասար կլինի։ Արդեն մի 15 տարում կվերանա Հայաստանը։